さ、ジェットさんなんか。Kogat selin televizyon. Ha, böyle bir şey zaten kan derin tarih ne bu şeyler tarih. Böyle bir. İnsini de kare gibi. Var çatı gez. Gez karaz esteri. Ha. Bu zaman ne var? Ինչ են տարել նոթբուք երկու հատ նոթբուք էս է էս է քանդումա էս է որել խոսալուք թե էս է ջարդվում այս է ուզում ես մի հատ դա ջարդվել է էս է ջարդվում նա էս է քանդումա ավիշ ջա աշխատում հա ներկեպի են բոլուրը, ես էլ կանդում են փողը հավակում ու գրասել։ Դուք կասեք երբ հայաղել, ոնց հայաղել։ Հա, գիտես, այսօր երկու անգամ է, այսօր չէ, երեկ, երկու անգամի կող գալիսա էստեղ, ես շատ չեմ կարամ հայերի խոսան, բայ Իրանում մեկ կող գալիսա եւ մենք աֆիս հետո 5 ժամը հետո պոլիս կարող է բեռնի կարող է այս կողի բեռնի բայց այստեղ շատ ված աշխատում է պոլիս գիտես երկու անգամ այստեղ կող գալիսա 5 օրը երկու անգամ գալիսա մենակ հիմա պոլիս գալիսա այստեղ ասում է հա ես այսօր ուզում եմ կամերաների նայում եմ ոնց գոհես գալիսա ոնց գոհես գալիսա բայց շատ ված աշխատում է ես իմ համար ված չի գիտես ես քանի հազար մարդ ֆոլոուեր ունեմ ինստագրամ ես ասում եմ հայաստան շատ լավ տեղ ես տուրիստ վերում եմ այստեղ ես փարսիկներ հիշում է ինձ հիշում եմ ես հայաստանի աշխատում եմ ես հայաստանի ապրում եմ հայաստան շատ լավ տեղ է բայց հիմա ես ինչ ասեմ ինչ են գողացել ինչ գողացել համբյուտերներ տեստեր չգիտեմ փող տելևիզոր ամեն ինչով վերում եմ երկու անգամ փանանել են խնդիրը դա որ առաջ անգամ փանանել են Եկ օր հետո նորից են թալանել։ Այսինքն առաջ անգամ երբ են թալանել։ Առաջին անգամ մի 3 օր առաջ, 1 օր հետո նորից են անում։ Խնդիրը դա է, խնդիրը այն է, որ կամերաներով գոնե խնդրանքը միակ իրանց բողոքը սա է, որ գոնե ինֆորմացիա տամ որ կամերաներով նկարել են, նայել են։ Իսկ ոստիկանությունը ինչ ասում։ Ոստիկանությունը ասում է 5 օր հետո, մի ամիս հետո, չգիտեմ։ Երկու շաբաթ դա, էսպասի, երևի երրորդ անգամ երեսի 4 անգամ գալիս է այսակ իմ ես կարող եմ գնամ Եվրոպ աշխատում եմ բայց հայ անձի համար լավ չի հայաստանի համար շատ ված է երևի մեկ մարդ հիշում է այսակ լավ դեղ չի պոլիս չի աշխատում է այսակ չի գալիս է այսակ հյուրանոց հիորանոց սիպագո չի գիտեմ Սամուելետի չէ աշխատում է գիտես ոնց վադա հայերին հայաստանի համար ինչ պոլիս ինչ վադ աշխատում է գիտես ինչ վադա
Բայց ես երեմ իմ քաղաքի, ես չեմ ասում Իրան շատ լավ քաղաք է, բայց երեմի մի քո գալիս է մեջ աֆիս 5 ժամը հետո բռնում ա 5 ժամը հիմա ամեն փողոց կամերա կա, բայց չի գարազ նայում ա 6 օր հետո ես շատ ձայնանում ա կամերաների նայում եմ, ես շատ մոդա Հայաստանի համար ցերան լազգավ նկասել սալի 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 թիմ աֆիս Ինչ օֆիս ինչով ազբաղվում? Ես տուրիստ բերում եմ ասը։ Տուրիստական գործակալություն ա։ Այո, բայց հիմա խորմա, խորմա օրգանիզմի համար լավ ա, լավ գիլինի հայ հայ մարդ։ Լավ խորմա վերում եմ, լավ ֆեստիկ վերում եմ, խորմայի խեփում է, չիքի դա ֆեստիկի բերում է, ինչի համար։ Ինչ խախում է, ինչի համար։ Մի հատ մարդ չէ գալիս այստեղ ասա ես ուզում եմ օկնիին, օկնի դուք։ Գիտես։ Դուք կասեք երբ ա եղել առաջ գողությունը եւ երկրորդ երբ ա։ 3-4 օր առաջ ա եղել, բայց դուք չեմ կարողանա հիշեմ, բայց մի 3-4 օր առաջ ա եղել։ Ուղղակի ցավը նա ո՞ր որ ոչ մի անգամ չձեռնարկվեց։ Դրա համար ոնց որ հանդգնեց գողը երկրորդ անգամ մտնում։ Իսկ ձեր նույն մարդն ա եղել։ Չգիտեմ, չեմ կարողանա որ կամերաներով նայված չի, այսինքն ամեն դեպքում ինֆորմացված մարդ ա, այնպես որ գիտի որ ստեղ կամերա չկա, ստեղ կամերա չի եղել, սինհրոնացիա չի եղել, բայց հիմա հույս կա որ գոնե կողքից կողքը յունի բանկնա, ստեղ կամերաներ կա, իսկ մարդիկ հույս ունեն որ հանգիստ տարան առաջի անգամ ինչ որ բաներ չձեռնարկեցին, վստահեցի որ կարողա ինչ որ մի բան լինի, էլի իսկ ես վերջի անգամ երբ ա եղել գիշեր էսօր 3 3 ա գիշերով էդի չգիտենք որովհետեւ երեք ոնց է շաբաթ օրը փակել են օֆիսը կիրակի օրը չեն աշխատում կիրակի օրը եկել են ուղակի օֆիս տեսնել ինչ որ գործերի համար ու տեսել են նորից նույն վիճակը թեմա ժամը չէ ժամը 2-ին չէ ժամը 2-ին էր ես գալիս եմ այստեղ չգիտեմ օֆիս պատրաստում եմ մարդ վերում եմ այստեղ ես շատ ասում եմ ինստագրամ ես շատ օժեղ եմ գիտես Իրանում քանի հազար մարդ գիտես ես Հայաստանի աշխատում եմ ես ասում եմ ուզում եմ փող անա փող չգիտեմ փող աշխատել ուզում եմ քանի մարդ այստեղ ապրում ա քանի ընդանի այստեղ ապրում ա աշխատում ա ապրում ա բայց այս ինչ բանը ինչ ինչի համար պոլիս չի օգնի ինձ Պոլիս ուզում ա քանի անգամ գալիս ա այստեղ եսի խեփում ա չգիտեմ ինչ չգիտեմ ոնց աշխատում ա պոլիս այստեղ Ես եմ ուզում եմ մի բան ասեմ Առաջին անգամ գոհես գալիս ա այստեղ պոլիս գալիս ա պոլիս ասում եմ այս կամերա այս կողքը իմ օֆիսի կողքը բանկ ա ասում եմ այս բանկը կարաս մի հատ կամերային նայեք նայ գոհես ով ա երևի հասկանում ես ով ա կամերայի նկարը նայում ա ասում ա պետք է սպասի ես դուք համար տվել ես ինձ ասում ա մի օրի հետո երկու օրի հետո զանգ հետո մի ամիս հետո երկու անգամ էլի գալիս ա գոհես իմ օֆիս գալիս ա ես առավոտ գալիս եմ դոր բաց եմ նայում եմ դոր բաց ա Տելևիզոր չի կա։ Նոթբուք էստեղ կա, հիմա չի կա։ Փող իմ սեղանի դարկա, ես լավ չեմ հասկանում։ Ահա, ասեք, ես հասկանում, դարակ կա։ Դարակը բացում ա, փողը գոհես կա։ Քաշում ա։ Քաշում ա, քանդում ա։ Ջարդում ա։ Ջարդում ա, այդ փողը տանում ա։ Հետո ես էլի զանգեմ պոլիս։ Զանգեմ պոլիս, պոլիս գալիս ա, ասել ասում եմ, «Էս կամերա նայում ես»։ Ասում ա հիմա չէ, այստեղ ասում եմ ինչի համար։ 5 օր երկու անգամ գոհես գալիս այստեղ։ Դու սաբմանը ինչի համար։ Ինչի համար այստեղ պոլիս նորմալ չի աշխատում։ Ասում ա դուք այստեղ շատ գոհես գալիս այս փողոցը։ Դուք չգիտեմ պետք է 15 օր սպասի։ Մինչև կամարայում նայեմ, մինչև երևի մի ամիս պետք է սպասի մինչև կամերան այն
Ես ասել եմ, ես հիմա այստեղ չեմ կարամ աչխատեմ։ Իմ աչխատանքի ոնց կարող եմ եստեք եստեղ աչխատումա։ Այստեղ երևի հիմա կամպյուտեր, նոտբուք չի կա, երևի իմ աչխատանքի համար խնդիրա։ Վախումա այստեղ աչխատումա։ Այսը շատ վատ գործա պոլիսի համար։ Ես հիմա հետ այստեղի համար հետ Չէ, հետ ես մարդը այստեղ ես վարձով վեկանում եմ։ Հետ այստեղ թանթիրա, ես չգիտեմ։ Հա, վարձական։ Ասում եմ մի բան է զամուկ եսեղ խփեմ, մի քանի օր առաջ, առաջին անգամ գոհես գալիս, ես հետ իրա խոսում եմ, ասեմ, ուզում եմ մի բան է ավելի ուժեղ սարկում եմ, որ չկարի։ Հա, գոհես հանգիստ չես կարա գալիս ներս։ Ասում է, ես դուրը ալմինիում է, Շուշայի սիրուն բանը չի, ես չեմ ուզում։ Չեմ կարամ։ Չեմ կարամ, չեմ ուզում։ Ես ասում եմ եղա, գնացել եմ, քանի որ հետո Շատ փոքր ուզում է, բայց չէ ուզում, չի գիտեմ, Շուշայի վրա սիրուն չի։ Ադորը ալմինիումը խնդիր է, սիրուն բանը չի։ Ուզում է, փողը ուզում է, բայց չէ ուզում է, լավ աշխատում է հետ ինձ, գիտես։ Ինչի համար մեկ քաղաք ուզում է մեծանա, չի գիտեմ, գորջի ավելի լավ գլինի, պետք է օգնի ուրիշ քաղաք մարդ գալիս է օֆիս պատրաստումա, օգնի, չէ խփի, գիտես։ Հիմա մենակ մի հատ խնդրուն է, ավելի բարձ է, օլիս է, երևի նայում է իմ վիդեոյը, մենակ շատ խնդրում եմ, օգնեք ինձ, օգնեք ուրիշ մարդ երևի գոհես գնացել ուրիշ օֆիս, մենակ ավելի արագ, եսի խնդրում եմ ավելի արագ, ավելի շուտ, պոլիս նայում ա կամերայա, ինչա գոհես ա գետար։